Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկլուսի IPF Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Թե իշխանությունը, թե ընդդիմությունը բաց տարածություն են թողել։ Եվ բնական է, որ Ռուսաստանի միության նախագահ Արա Աբրահամյանը հայտ է ներկայացնում մտնելու հայաստանյան քաղաքական դաշտ։ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանի խոսքով պարզ է, թե որ կողմից է այս հրահանգը։ Ռուսաստանը շատ խանդով է։ Ես գիտեմ, մենք գիտենք մի հոգի, որ նույնիսկ հայերեն առողջ, հայերեն ակցենտով է խոսում։ Նա նույնիսկ գնում է այնտեղ, չգիտեմ, Կրեմլի, որ աստիճանում դաբրո է ստանում, նոր գալիս է Հայաստան։ Շանթ Հարությունյան և ընկերներ գործով Եվրոպական դատարան դիմելու համար հիմք են հանդիսացել դատավարության ընթացքում մարդու իրավունքների կոնվենցիայի մի շարք դրույթների խախտումները։ Փաստաբան Իննեսա Պետրոսյանը նշում է. Դատական քննության ընթացքում խախտվեցին անբաստանյալների վերջին խոսքի իրավունքը, որոշ անբաստանյալների պաշտպան ունենալու իրավունքը։ Կառավարության նիստում ընդունվել է տեղեկատվություն տրամադրելու կարգը, որին քաղաքացիական հասարակությունը սպասում էր 2003 թվականից, տեղեկատվության ազատության մասին օրենքի ընդունումից ի վեր։ Կարգի համաձայն, այսուհետ լրագրողները քաղաքացիները կարող են ուղարկել տեղեկատվություն ստանալու էլեկտրոնային հարցումներ։ Գեղարվեստի Պետական Ակադեմիայում բացվեց երկու վերազինված և վերանորոգված լաբորատորիա։ Հագուստի մոդելավորման և խեցեգործության ամբիոնների վարիչ Հայկ Փայասիլյանը վստահ է, պրակտիկ գիտելիքներ ստանալով ուսանողները բուղն ավարտելով արդեն իսկ պահանջված մասնագետներ կլինեն։ Այս նոր մեծ վերազինված լաբորատորիաները կտան այն հնարավորությունները, մեր ուսանողները համարձակ մտնեն շուկա։ Փարաջանովի անվան Մոսկովյան թատրոնի դերասանները հոկտեմբերի 19-ին Ստանիսլավսկու անվան ռուսական թատրոնում հանդես կգան «Կյանքը չես ապրի» նորից ներկայացմամբ։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Վլադիմիր Գաբեի խոսքով հայ հանդիսատեսի սեպտեմբերի 12-ի ջերմ ընդունելությունից ոգևորված որոշել են կրկին ելույթ ունենալ։ Եվս մեկ անգամ համոզվեցին, որ այսօր կա ժամանակակից մտավորական հայ հանդիսատես Երևանում։ Գիտությունների ազգային ակադեմիայում մեկնարկել է հայոց ցեղասպանություն ճանաչումից հատուցում խորագրով միջազգային գիտաժողովը, որտեղ առավել կարևորվել է հատուցման խնդիրը։ Վերջին 50 տարվա ընթացքում մենք մեր ամբողջ պայքարը տարել ենք ցեղասպանության ճանաչման ուղիով, սխալ ենք գործել։ Ժամանակ են կորցրել շուրջ կես դար, այն դեպքում, երբ ցեղասպանությունից հետո մեր պայքարն ընթացել է հայրենազրկված հայության իրավունքները վերականգնելու, հայրենիքը վերադարձնելու ուղղությամբ, ասել է Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը։ Կառավարությունը 1 միլիարդ 710 միլիոն դրամ է տրամադրել դեկտեմբերի 6-ի սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի նախապատրաստման և անցկացման ծախսերը ֆինանսավորելու համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կստանա 1.5 միլիարդ դրամ, իսկ ոստիկանությունը 210 միլիոն դրամ։ Գումարը կհատկացվի կառավարության պահուստային ֆոնդից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը քննադատել է Միացյալ Նահանգների դիրքորոշումը Սիրիայի հարցում։ Ռուսաստանի նախագահը նշել է, որ չի հասկանում, թե ինչու է ԱՄՆ քննադատում Ռուսաստանին Սիրիայում ռազմական գործողությունների համար, եթե հրաժարվում է այնպիսի կարևոր հարցում երկխոսելուց, ինչպիսին քաղաքական կարգավորումն է։ Կարծում եմ, այդ դիրքորոշումը կառուցողական չէ, և այս դեպքում ամերիկյան դիրքերի թույլ լինելու հիմքում այս հարցում օրակարգի բացակայությունն է, հավանաբար պարզապես չգիտեն, թե ինչի մասին խոսեն, ասել է Պուտինը։ Օրվա լրահոսը։ Շվեյցարիան խախտել է հայոց ցեղասպանությունը ժխտող դողուփերի չեքի ազատ խոսքի իրավունքը։ 10 կողմ և 7 դեմ ձայների հարաբերակցությամբ այսպիսի որոշում կայացրեց մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Փերինչեքն ընդդեմ Շվեյցարիայի գործով։ Եվրոպական դատարանի այսպիսի վճիռը լավագույնը չէ, բայց նաև վատագույնը չէ Հայաստանի համար, որտեղ մեր երկիրը ներկայացված էր որպես երրորդ կողմ։ Վատ այն է, որ համարվեց, որ Փերինչեքի խոսքի ազատությունը ինչ-որ ձևով կաշկանդվեր է, հիմք ունենալով, որ իբր նա չէր ասել, որ ինչ-որ ասել էր, չէր ասել ադելություն սերմաներու նպատակով։ Կիրո Մանոյանը հիշեցնում է, դատարանում չէր վիճարկվում հայոց ցեղասպանության եղելության հարցը, ուստի իր նպատակներին միեդում հայկական կողմը հասավ։ Դատարանը չի ասում, որ Շվեյցարիայի օրենքը պետք է որ ճնչվի։ Այսինքն այլ բերություններ էլ կարող են նման օրենքներ դերևս ավելի ճիշտ բանաձևումներով, սահմանումներով
որտեքրեն։ Չնայած վճիռը իօգուտ թուրք գործը չի էր մարդու իրավունքների եվրոպական դատարանում ներկայացված հայկական կողմը հայտարարում է Հայաստանի կառավարության եվրոպական դատարան ներկայացված բոլոր պահանջները բավարարվեցին։ Ձևակերպումների փոփոխությունները, որոնք կարող էին կասկածի տակ դնել հայոց ցեղասպանության փաստը, բացառվեցին։ Այս դրական կողմերի հետ համաձայն լինելով եվրոպական դատարանի նման որոշումը թուրքագետ Անդրանիկ Իսպիրյանն ամոթալի է համարում։ Եվրոդատարանը պարզապես աջակցեց Թուրքիայում տարիների վեր ռասիստական գործընթացը, հիմնականում հակայ գործընթացը հայտնի Թերինչեկին։ Գիրո Մանոյանը Թուրքիայում նման քաղաքականության ակտիվացում չի կանխատեսում։ Լուրջ մտավորականներ պիտի տեսնեն, որ այս որոշումը այդ իմաստով, այդ տեսանկյունից ինչքան վատ է նաև Թուրքիայի համար։ Արևելագետի գնահատմամբ Հայաստանն այսօր պարզապես պետք է արձանագրի, որ եվրոպական դատարանում իրերը վերջապես կոչվեցին իրենց անուններով։ ՑՄԱ ազատազրկման դատապարտվածների հարազատները պահանջում են իրենց որդիների գործերի վերանայում։ Ես մայր, խնդրում եմ մեր կառավարությունից, մեր ղեկավարներից, եթե իմ երեխաս մեղավոր է, պահանջում եմ, թող իմ երեխային գնդակահարեն մասնակցեն, եթե չէ դուք մի հատ արտարություն ի այդ գա։ Էնա մահապատիժեր գնդակահարեք, նրանք էլ պրծնեն, հարազատներն էլ պրծնեն։ Ինչ ա նշանակում մինչև մահդ 4 պատի մեջ մնա, իսկ դու օրական 4000 դրամ դուրս գրի, որ այդ դատապարտյալի վրա ծախսում ես։ Ո՞վ է ծախսողը։ Ծախսողը ես եմ, ես կնիկն ա։ 20 տարին լրացել ա, թող մարդուն բաց թողեն։ Տուն, եթե հանգարս խախտում կանի, խնդրեմ, թող բերեմ, փակեն ու էլ բաց թողեն։ ՑՄԱ ազատազրկման դատապարտված Արթուր Մկրտչյանի հայրը չի հավատում, որ երբևէ որդու գործը կվերանայվի։ Գործը բացահայտվավ, թե ովքեր են եղել այդ գործի գլուխը ու կատարողները, շատերի գլուխները կթռնի։ Ինչ կոնկրետ Արթուրի գործը հսկող ղեկավարող դատախազը եղել է Գասպարյան Մովան, մնացածի մասին ձեն չեմ հանի։ Իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը նշում է, որ հարցը պետք է լուծվի իրավական ճանապարհով, այլ ոչ թե մարդասիրական մղումներով։ Մարդասիրականը կներ, որ որոշ ՑՄԱ ազատազրկվածների ներում շնորհվեր, ինչպես ներում շնորհվեց Սուրիկ Խաչատրյանի որդուն։ Հարազատները կառավարությունից որևէ պատասխան չստանալով երթով շարժվեցին դեպի նախագահական նստավայր և նամակ հանձնեցին Սերժ Սարգսյանին իրենց հարազատների գործերի և պատժաչափերի վերանայման պահանջով։ Պատասխանը կլինի 10 օրից։ Նոբարաշեն քրեակատարողական հիմնարկում շարունակվում է 55 ՑՄԱ դատապարտյալի հայտարարած հացադուլը քրեական գործերը վերանայելու պահանջով։ Բարձրացված բողոքը տեղին է, որովհետև միայն 2014 թվականին քննվել է 8 միջնորդություն, որից 7-ը հետաձգվել է, այսինքն դրա քննարկումը ոչ եղել է մերժում, ոչ եղել է դրական ինչ-որ եզրակացություն, և միայն 1-ը մերժվել է։ Չնայած նրան, որ մի քանի տասնյակ ՑՄԱ դատապարտյալների պատժի կրման 20 տարին վաղուց լրացել է, պայմանական վաղաժամկետ ազատվելու կամ պատժի չկրած մասնավելի մեղ պատժատեսակներով փոխարինելու նրանց դիմումները շարունակաբար չեն բավարարվում անկախ հանձնաժողովի կողմից։ Օմբուդսմենի տեղակալի պնդմամբ հանձնաժողովը ոչ տարբերակված մոտեցում է ցուցաբերում ՑՄԱ դատապարտյալների նկատմամբ։ Այնտեղ կան մոտ 40-41 դատապարտյալ, որոնք որ մեկ սպանության համար են դատապարտված։ Դրանցից կեսը 25-26-ը միայն առաջին անգամ դատված են մեկ սպանությամբ։ Այլ երկրներից, երբ որ փորձագետները գալիս են, զարմանում են, որ կարելի է մեկ սպանության համար առաջին անգամ դատված մարդուն, մեկ դատվածություն ունեցող մարդուն միանգամից տալ ՑՄԱ դատապարտում։ Երանուհի Թումանյանցը դատապարտյալների հետ շփումների արդյունքում պարզել է անկախ հանձնաժողովների աշխատանքում առկա մեկ այլ խնդրի մասին ևս։ Ոչ մի որոշում չի եղել պատճառաբանված։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը 2012 թվականից սկսած բարձրացնում է այս հարցերը, սակայն փոփոխություններ իրականացնելու անհրաժեշտության մասին պաշտոնյաների խոսքերը իրականություն չեն դառնում։ Կամ մի փոքր նախագիծ, որոշ մեկուսացվածության աստիճանների հետ կապված, փոփոխությունների հետ կապված, որը որ այնուամենայնիվ մոտ 1 տարի, 1.5 տարի ազգային ժողովում է եւ դեռևս չի քննարկվել, չի ընդունվել։ Ըստ պաշտոնական տվյալների, Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում պահվում է 104 դատապարտյալ, որոնցից ոչ մեկի գործը մինչ օրս չի վերանայվել։
Amir Hussein Kavch-ը զբաղվում է energetic turbinների արտադրությամբ եւ մտադիր է Հայաստանում զարգացնել համու էներգիայի արտադրությունը։ Նա մասնակցում էր Հայաստան-Իրան գործարար համաժողովին։ Հայաստանում արդեն աշխատացնում են համու 4 տուրբին, սակայն կարող են 2 տարվա մեջ եւս 70-ն ավելացնել մինչեւ 50 մեգավատ հզորությամբ։ Ունենք եկող համաձայնագիր եւ սպասում ենք, որ Հայաստանում մեզ աջակցեն օրենքներով։ Բացի այդ, հայկական կողմը համու էներգիան մեզնից գնում է 9 ցենտով, սակայն ուզում ենք, որ 1.5 ցենտով ավելացնի արժեքը։ Մենք խնդրում ենք նաև, որ պայմանագիրը կնքվի ամենաքիչը 25 տարով։ Պարոն Կավչը հասկացել է Հայաստանի սարերում քամին բավականին ուժեղը եւ հնարավոր է շուրջ 40%-անոց ուժգնություն ապահովել։ Ըստ նրա, էներգիայի այս նոր աղբյուրը Հայաստանի համար օգտակար կլինի, մանավանդ երբ արտադրված էլեկտրաէներգիան Իրանը եւս պատրաստ է գնել։ Մենք պատրաստ ենք Հայաստանի քամին ոսկի վերածել։ Մենք առաջարկում ենք Հայաստանի իշխանություններին, որ չթողնեն քամինի զուր անցնի։ Մանավանդ երբ նման տուրբինների տեղադրումը ոչ մի հատուկ ծախս չի պահանջում, միայն երկարատև ներդրումներ են պետք։ Համաժողովին երկու երկրների կառավարությունների ներկայացուցիչները խոսեցին ներդրումների ընդլայնումից, ինչպես նաև համագործակցության նոր հեռանկարներից։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ներդրումների նկատմամբ հայտարարել է եւ իրականացնում է բաց դռների քաղաքականություն, չկիրառելով գրեթե ոչ մի սահմանափակում ներդրումային գործունեության նկատմամբ։ Քաղաքական կամ գոյություն ունի տնտեսական հարաբերությունների զարգացման համար։ Հայաստանն Իրանի համար դիտվում է որպես միակ երկիր, որն անդամ է ԵՏՄ-ին եւ կարող է հարմար հարթակ դառնալ, որ իրանական արտադրանքն արտահանվի ԵՏՄ երկրներ։ Հայ-իրանական գործարար համաժողովի մասնակցում է 300-ից ավելի գործարար Հայաստանից եւ շուրջ 80 գործարար Իրանից։ Թուրքիայում շարունակվում են ահաբեկչությունները, իսկ մոտ 2 շաբաթից նախատեսում է անցկացնել արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Քրդերը հայտարարում են, որ այդ ահաբեկչությունները ուղղված են նախ եւ առաջ իրենց դեմ։ Պաշտոնական Անկարան ակնարկում է, որ դա անում է իսլամական պետությունը, բայց ինչ որ ձևով դրանում մեղավոր են նաեւ քրդերը։ Այդ ֆոնի վրա շարունակվում են իրավապահների եւ քրդական բավարարական կուսակցության բախումները։ Թուրքիան շարունակում է պայքարել իսլամական պետության դեմ, բայց դժգոհ է, թե ինչպես է դա անում Ռուսաստանը։ Նաև ցուցադրաբար, թե պատահաբար խախտում է Հայաստանի օթային տարածքը։ Իրավիճակը մի խոսքով խճճված է։ Օրվա գլխավոր թեման։ Չի բացառվում, որ հոկտեմբերի 10-ին Անկարայում տեղի ունեցած ահաբեկչությունը կազմակերպված է եղել Թուրքիայի հատուկ ծառայությունների գիտությամբ։ Փաստացի դա օգտագործվել է որպես բավականին լուրջ ինչ-որ գործոն Թուրքիայի իշխանությունների կողմից, նախընտրական այն կամպանիան, որը որ այս պահին գնում է։ Նոյեմբերի 1-ին Թուրքիայում տեղի կունենան խորհրդարանական արտահերտ ընտրություններ, որոնք կարող են ճակատագրական լինել Էրդողանի համար։ Շատ բան ուղղակի կախված է նրանից, արդյոք իշխող կուսակցությանը, Էրդողանի կուսակցությանը հնարավորություն կունենա շեղելու ընտրողների ուշադրությունը այդ տեղի թուրքական քրդական ուժերից։ Պաշտոնական Անկարան ահաբեկչության հիմնական կասկածյալներ համարում է իսլամական պետության ահաբեկիչներին, սակայն նաև չի բացառում քրդերի մասնակցությունը դրան։ Եթե միտեղ, որտեղ որ քրդական ժողովրդադեմոկրատական կուսակցությունը թուրք ժողովրդի խաղաղասեր ժողովրդի հետ պարում են լուսանկարները կար հեռուստաեթերներով եւ պարում են եւ հիմնական մեծ մասը 70%-ը մեր ժողովուրդն է եւ այդ թվում ժողովրդադեմոկրատական կուսակցությունը իրեն անդամներով ոնց կարող է քուրդը այդպեսի բան անի, դա բացառվում է։ Սիրիայում իսլամական պետության դեմ կրվող քուրդզինյալներին Amnesty International իրավապաշտպան կազմակերպությունը մեղադրում է ռազմական հանցագործությունների եւ էթնիկական զտումներ կատարելու մեջ։ Քրդերը ոչ թե մենակ իրենց են պաշտպանում, այլ ազգային այն փոքրամասնություններին, որ այսօր Սիրիայում ապրում են։ Սիրիական ճգնաժամի ֆոնին խիստ լարված են նաև ռուս-թուրքական հարաբերությունները։ Մի քանի օր առաջ Հայաստանի օթային տարածքում թուրքական ուղղաթիռների հայտնվելը քաղաքագետ Սերգեյ Մինասյանը պատահական չի համարում։ Դա պատասխաններ Թուրքիայի օթում հոկտեմբերի 3-ին ռուսական կործանիչների հայտնվելու հանգամանքին։ Վերջի անգամ նման իրադարձություն տեղի ունեցել դեռ Սառը պատերազմի ժամանակ։ Դա Թուրքիայի կողմից, ոնց որ նրանք կարծում են, դա ինչ-որ ձևով մեսիջը ուղված Ռուսաստանին։ Իդեպ Երևանից Թուրքիայի դատարանը արգելել է թուրքական ԶԼՄ-ներին Անկարայում իրականացված ահաբեկչության կապակցությամբ որևէ հրապարակումներ անել։
Թուրքիան պահանջել է Ռուսաստանից եւ Միացյալ Նահանգներից զենք չմատակարարել Սիրիայում ժողովրդավարական միություն քրդական խմբավորմանը, որը պայքարում է իսլամական պետության դեմ։ Թուրքերը սակայն կասկածում են, որ այդ զենքը կարող է փոխանցվել քրդական բանվորական կուսակցությանը։ Թուրքիան նաև մտավախություններ ունի, որ քրդերը կամրանան Սիրիայում իրենց սահմանի մոտակայքում, ինչը կամրապնդի անջատողական տրամադրությունները Թուրքիայի ներսում։ Միաժամանակ տեղեկատվություն է տարածվել, որ սիրական բանակը պատրաստում է լայնամասշտաբ ցամաքային գործողությունների Հալեպի այն շրջաններում, որոնք գտնվում են այսպես կոչված չափավոր ընդդիմության և իսլամական պետության ձեռքում։ Իրանական ստորաբաժանումները և ռուսաստանյան օթուժը խոստացել են աջակցել այդ գործողություններին, որոնք իրենց հերթին դուր չեն գալիս Միացյալ Նահանգներին։ Նրանք ունեն իսլամական պետության դեմ պայքարի իրենց օրակարգը, որը առայժմ համատեղելի չէ ռուսաստանյան օրակարգի հետ։ Դրա մասին է խոսում այն փաստը, որ Սպիտակ տունը հրաժարվել է ընդունել ռուսաստանյան բարձրաստիճան պատվիրակությունը վարչապետ Մեդվեդևի գլխավորությամբ, որը Պուտինը ցանկանում էր ուղարկել Վաշինգտոն բանակցելու իսլամական պետության խնդրի շուրջ։ Սակայն ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Իրանը և Թուրքիան խորը հակասություններ ունենալով չեն ցանկանում անդառնալիորեն փչացնել իրար հետ հարաբերությունները։ Կա երկու կողմ, որը թվարկած կողմերից որևէ մեկի համար լիակատար ձևով անընդունելի է, դա ասադի ռեժիմն է և իսլամական պետությունն է։ Ամեկ Պլյուսի զրուցակիցն է արևելագետ Դավիթ Հովանեսյանը։ Պարոն Հովանեսյան, ովքեր են ձեր կարծիքով կազմակերպել վերջին ահաբեկչությունը Անկարայում և ում դեմ էր այն ուղղված։ Դե դատելով հիմնվելով են փաստի վրա, որ դա խաղության համար ցույցի և սոցիալական այսպես ավելի զարգացման համար ցույց էր, ես կարծում եմ, որ ամենա այսպես ծայրահեղ ուժերն են դա արել Թուրքիայի հենց, չեմ բացառում իշխանությունների դերը որոշակի, ոչ ուղղակիորեն, այլ ինչ-որ կառույցների մասնակցությամբ կամ դրդմամբ։ Եվ ոչ թե իսլամական պետությունը։ Չեմ կարծում, որ իսլամական պետությունն է այստեղ, ոչ։ Կարող է այդպես պատահել, որ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը և Թուրքիան միասնական օրակարգ մշակեն իսլամական պետության հարցում։ Ոչ, դա բացառված է։ Երբեք։ Միացյալ Նահանգները և Ռուսաստանը երբեք, Թուրքիան ինչ-որ քայլեր ռուսների հանդեպ կանի, բայց հիմնականում իհարկե Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի շրջանակներում է գործելու։ Այդև Թուրքիայի համար դա բարձրագույն առաջնայնությունն է ՆԱՏՕ-ի անդամ լինելը և ՆԱՏՕ-ի հետ միասին շարժվելը։ Եվ հետևաբար Սիրիան չի կարող մնալ միասնական պետություն։ Գիտեք, միասնական ասելով ինչ նկատի ունենք, այսինքն Սիրիան որպես պետություն մնալու է։ Ինչքան էլ այդ մասնատման ծրագրերը լինեն, Սիրիայի մասնատման ծրագրերը միշտ էլ եղել են։ Ըստ Օրմազիկ Հաֆեզ Ասադի, դրանք իրականացվել են արդեն, որովհետև ըստ իր տեսանկյունի պատմական Սիրիայի տարածքի մեջ մտնում է թե Պաղեստինը, թե Հորդանանը և թե Լիբանանը, այսինքն արդեն մասնատվել է Սիրիան։ Հիմա այսօր խոսել էլի մասնատվելու մասին ակտուալ է անշուշտ, որովհետև քրդական գործոնը կա, բայց Սիրիայի քրդերը տարբերվում են Թուրքիայի քրդերից և տարբերվում են Իրանի քրդերից, որոշակի ինչ-որ նմանություններ կան Իրաքյան տարածքում, բայց այնուամենայնիվ Իրաքի ինքնավարությունը քրդական, սա հսկայական քայլ էր, որը շատ արագ զարգացում ապահովեց քրդերի
ազգային մտածելակերպի զարգացման համար, ծավալման համար. Սիրիայում չեմ կարծում, որ այդ մակարդակի կա այդ ազգայնական մտածելակերպը. Շնորհակալություն. Իմ զրուցակիցներ Արևելագետ Դավիթ Հովանիսյանը. 2007 թվականի հոկտեմբերի 15-ին տարբեր հասարակական կազմակերպություններ ներկայացնող մի խումբ երիտասարդներ բողոքի ցույց էին անցկացրել կառավարության շենքի մոտ ընդդեմ Գառնու ձորի եզակի քարե ժայռերի Գառնու սիմֆոնիայի ոչնչացման։ Գառնու սիմֆոնիան քարհանք չէ, պահանջում ենք պատժել մեղավորներին և այլ գրություններով պաստառներին նաև փակցված էին լուսանկարներ, ուր պարզ երևում էին կտրատված և տեղտեղ փչացված ժայռերը, ինչպես նաև քարերը հատող բանվորները։ Էլ ինչ հետաքրքիր իրադարձություններ էին տեղի ունեցել հոկտեմբերի 15-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում։ Նյութեր ամեկ լուսի պահոցից։ Հազարինարորինսունյոթի հոկտեմբերի 15-ին Երևանի պետական հանրախանութը ներկայացվում է միջազգային մրցույթի, մրցույթում դիմորդը մեկն է հանրախանութի կոլեկտիվը, որն առաջարկում է $860,000. Հանրախանութի տնօրենն ասում է, որ տարեկան պետ բյուջե կմուծեն $5,000,000 հարկ։ Եթե տնօրենն ասում է, որ նա տարեկան պետ կտա պետությանը $5,000,000, ուրեմն գինը մինիմում պետք է լինի $25,000,000։ Նույն օրը Երևանի կենդանաբանական այգում արտառոց միջոցառում է Մանուկ Գետաձին տեղափոխվում է նոր բնակարան, ճանապարհին Գետաձին հաջողացնում է վնասել մեկ ավտոմեքենա։ Խոսրով Հարությունյանը հրամանագիր է ստորագրում Լիզա Ճաղարյանին Հայաստանի Հանրապետություն թերթի խմբագրի պաշտոնից հեռացնելու մասին։ Իր հրամանագիրը Հարությունյանը պատճառաբանում է նրանով, որ թերթը վնասում է խորհրդարանի հեղինակությանը։ Աշխատակազմը հակադարձում է՝ «Գոհ եղիր, որ խորհրդարանի ամբիոնից հնչած հայհոյանքները չեն հրապարակել»։ Դաշնակցական պատգամավոր Դավիթ Լոքյանը դիմում է հայ ժողովրդին, եթե տեղյակ եք էներգետիկ ճգնաժամին առնչվող չարաշահումների դեպքերի, դիմեք խորհրդարանում օրերը ստեղծված 92-93 թվականներին էներգակիրների ներկրման, էներգակիրների ծավալին և էներգետիկ վարկերի արդյունավետությունն ուսումնասիրող ժամանակավոր հանձնաժողովին։ Այս հանձնաժողովի գործունեությունից կախված աստիճանաբար կսկսվի պրոցես, որը վեր կհանի այն ամբողջ, ինչ տեղի ունեցել 10 տարիների ընթացքում այս երկրում, այնինչ, որ ուզում է մեր ժողովուրդը, ուզում է այսօրվա ազգային ժողովը։ Նույն շաբաթվա ընթացքում Արմենթելը պատրաստվում է ներկայացնել սեպտեմբեր ամսվա ռոպեավճարի հաշիվները։ Արտադատության նախարար Դավիթ Հարությունյանը շարունակում է պնդել, որ ռոպեավճարի կիրառումն արգելված է։ Եթե անգամ որևէ մեկը վճարի, եթե հանկարծ որևէ մեկը որոշի, այսպես ասենք, բարեգործություն անել և որոշ գումարներ վճարել, ապա այդ գումարները ենթակայ են վերադարձման բնակիչներին։ Քաղաքացիները 2001-ի այս օրերին տեղեկանում են, թե ռոպեավճարի կիրառումից հետո ինչքան է նրանց օգտագործած խոսելա ժամանակի վարձը։ Ոչ ոք չի կարողանում հասկանալ, թե ներկայացված գումարի որ մասն է ներքաղաքային և որ մասը միջքաղաքային հեռախոսազանգի գումար։ Ես չեմ էլ մուծի դա, ինչու համար պետք է մուծի։ Ես ավելի լավ եմ հեռախոս ընդհանրապես անջատեմ, դնեմ մի կողմ, այսքան գումար ես կտամ տրանսպորտին, կգնամ ում հետ պետքա, կխոսեմ, կգամ։ 2001-ի այսօրը ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանն անդիմությանը խորհուրդ է տալիս Ռոբերտ Քոչեյանին չկապել հոկտեմբերի 27-ի հետ, մեր թշնամին կուրախանա։ Իսագուլյանը նկատում է, որ անդիմությունը քաղաքական, սոցիալական կամ տնտեսական ծրագիր չունի։ Նրանց ամբողջ տեսությունը կառուցված է բացառապես հոկտեմբերի 27-ի վրա։ Նույն օրը կառավարության գործողություններից բողոքում են Երևանի թիվ 1 կլինիկական, թիվ 1 մանկական կլինիկական հիվանդանոցները և նրանց առընթեր բուժական հիմնարկները։ Դրանք լուծարվում են, միավորվում և հանձնվում քաղաքապետարանին։ Անձնակազմը պնդում է, կառավարությունն իրենց 2 տարվա աշխատավարձ է պարտք, մինչդեռ հիվանդների մուծած գումարներից իրենց ոչ մի լումա չի տրվել։ Մուտքը լինում է 170-ից մինչև 250,000 ամսական, այս 6 ամսվա ընթացքում, եթե գումարենք, բավական մեծ գումար է կազմում, իմ ծախսերը, իմ իրենգեն կաբինետի ծախսերը մաքսիմում լինում է 70,000։ Մնացածը պաստորեն մնում է, որ օգուտ է տալիս իմ կաբինետս։ Ինչ մեր այս տնօրենը եկել է, միլիոն ու կեսից պակաս չի մուծվել, մայիսից առեսով։ 2000 թվից ոչ մի լումա համար չի ստացել, տունը տեղը ընդանիքը վերջավես։ 2006-ի հոկտեմբերի 15-ին ավտովթարի արդյունքում մահանում է Երկչուի Վարդուհի Վարդանյանը, ողբերգությունը տեղի է ունեցել Սևան-Երևան ավտոմայրուղու վրա, երբ երկիչների խումբը վերադառնում էր Մարտունի քաղաքում տեղի ունեցած համերգից։
Մանկատների և ծերանոցների միջոցով Մադոննա կազմակերպությունը կողոպտել է մեր պետական բյուջեն։ 2012-ի հոկտեմբերի 15-ին այս բացահայտումը հրապարակում է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը։ Մադոննայից բացի ևս 4 կազմակերպություն է անցնում նույն մեղադրանքով, բոլորի գործերն Արտակ Շաբոյանն ուղարկել է դատախազություն։ Մենք այսուհետ ծեր ցուցակ ենք կազմելու և պետք է այնպես անենք, որպեսզի չարաշահողները ընդհանրապես հնարավորություն չունենան մասնակցելու պետգնումների շրջանակում անցկացվող մրցույթներին։ Գերակում խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը խոսում է մեր իշխանավորների մտավոր որոշ արատների մասին։ Խնդիրը սակայն այն է, թե ինչպես փոխարինել այդ մտքերը անարատ մտքերով։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։Բոլոր իշխանությունները, երբ որ մի քիչ ավել են մնում, նրանք արդեն ներքին մտքի կոռուպցիա է, այդ տնտեսական կոռուպցիան, մենաշնորհներ, դրանք արդեն դա բան է, բացիլ է, այդ բացիլը բարձրացել, մտել է նրանց մտքի մեջ։ Так может, ты сам станешь к стенке? Мне нельзя. Я ваша мысль, а мысль убивать нельзя. Она бессмертна. Ясно, ясно.